Բարև ձեզ։ Եթերում մեր արխիվն է։ Ձեզ ասեմ, որ հեռուստաաշտարակից մի քիչ այսքով մեր հայկական հեռուստատեսության հին շենքն է, որտեղ եթերը սկսվեց 1956-ին։ Սա արդեն ձեզ հայտնի Սյուներով շենքն է, որ գործում է 1970-ից, իսկ հեռուստաֆիլմերի Երևան ստուդիան, եթե հիմա այս ուղղությամբ քայլենք դեպի դարպասներ, եկեք ավելի լավ է ձեզ հիմա ցույց տամ։ Ահա սա է հեռուստաֆիլմերի Երևան ստուդիան, որ բացվեց 1969-ին դեռ 63 թվից գործող կինոնկարահանումների խմբագրության հիմքի վրա եւ շուրջ 30 տարի այստեղ մեծ եռուզեռ էր։ Այդ եռուզեռի արդյունքը ահա այստեղ է, շուրջ 700 ֆիլմեր։ Սրանք հիմնականում փաստագրականներ են, ճանաչողական, երաժշտական, բայց կան նաև խաղարկային ֆիլմեր։ Մոտ 50 խաղարկային ֆիլմեր կան, կարճամետրաժներ եւ լիամետրաժներ։ Սովորաբար մեր արխիվի հաղորդումների թողարկումներում անդրադարձել ենք փաստագրականներին։ Այսօրվա հաղորդման համար որոշել ենք պատմել խաղարկային ֆիլմերից մեկի մասին։ Ձորի միրո։ Osman ağa, երեք մեկելորն էր, որ մեզ կոտորեցիք, մալ ոչխար հավաքեցիք տարակ, ինչ է մնացե, թե ինչ արկ տանք, էս է, իմ ասլան թոր, կրակ բեր Osman աղի համար, վար է աղա քո ծխամորջ, վար է, գյաուր շաներ, գյաուր ռուսների, գյաուր բարեկամներ, յստեր, կանդեք այս աղբար, կանդեք անասուններ, պատրաստ, կրակ, Ախար էսպեր քարագլուխը քոհերն է հիմնել։ Հո, այս մարդը Միրոն, Ձորի Միրոն, ճիշտ է Միրո։ Հո ջերան, հո։ Այսօր գյուղի տերն էլ Գևոն է դարձել։ Երևան ստուդիան գեղարվեստական ֆիլմեր անում էր իհարկե, բայց սենց մեծ ֆիլմ, որը մի քանի սերիա էր, դա 3 սերիա ֆիլմ պետք է լիներ, եւ այդ սերիաներն էլ բավական մեծ, որտեղ եւ մասսայական տեսարաններ եւ դուրս Ստեպար, Զալի Ձորի Միրո, Մանաֆիդայիներ, կռիվ, բան, այդ շատ հետաքրքիր ճանապարհ էր եւ ասեմ մեզ համար դա դպրոց էր։ Դե ինչքան էլ հետագայում գնացինք, սովորեցինք, բանարեցինք Ռուսաստանները բանը, բայց հիմքը դրված էր եւ հիմքը դրված էր պրակտիկայով, այսինքն մենք տեսնում ենք ոնց է կառուցվում, ոնց է ստեղծվում ֆիլմը։ Ձորի Միրո գեղարվեստական ֆիլմի նկարահանումները տևեց երևի 2.5-ից 3 տարի նախապատրաստականով եւ մոնտաժային աշխատանքներով բանում մինչեւ պրեմիերան։ Բավականին մեծ խումբ էր եւ ստեղծագործական կազմով եւ աշխատանքներով եւ դերասաններով։ Բավականին մեծածավալ աշխատանք էր։ Խաղաղություն ամենեցում ամեն։ Նկարահանումները, եթե ֆիլմին նայում եք աշխարհագրությամբ, ամբողջ Հայաստանով մեկ են տեղի ունեցել։ Ամբողջ Հայաստանի թե ղեկավար կազմը, թե ժողովուրդը մեր կողքին էր, ոնց որ բոլորին հանձնարարություն տրված լիներ, որպեսզի միանան։ Տարբեր Հայաստանի շատ տարբեր տեղերում նկարահանումները եղան, նշանակալից էր ինձ համար Թալինը, որտեղ Թալինում դե ամբողջ այդ շրջանը Թալինում ապրում են հին եկածները, որոնք եկել են Արևմտյան Հայաստանից, տեղավորվել են, իրանց արդեն
տղաներն են, երեխաներն են, թոռներն են ապրում եւ բոլորը ողջևորված են, որ այդպես ֆիլմը նկարվում։ Նամանավանդ եկեք հիշենք, որ թվին էր դա։ Դա ոնց որ մեր առաջին պորտկումներն էր, որ մենք կարողանում ենք կինոյում խոսել մեր տարժանակիր պատմության մասին, մեր տառապյալ ժողովրդի մասին։ Եվ սրանք շատ ուրախ են, մասով կան գալիս էր շատ ուրախությամբ, որ պետք է մասնակցեն։ Հիմա մի խումբ էլ հիմա պետք է նկարենք որպես թուրքեր, զինվորներ, որ գալիս են։ Հիմա դրանք չեն ուզում նկարել, բա մենք թուրք զինվոր չենք խաղա։ Վերջը դրանց ստավկեքը բարձացան, համոզեցինք, որ խաղան, բայց մյուսները, որ պետք է ֆիդայի խաղան, դրանք երազանքի մեջ էին։ Ասում են գոնե կինոյի մեջ կրակենք էլի թուրքի վրա, զենքերն առած, իրանք իսկականից կռիվ էին սկսել։ Երբ որ նկարում ասում ենք մատոր, սրանք վազում էին, ընկնում էին այդ բանը, կրակում էին, բան հետո ասում էին ստոպ չկար։ Նրանք դեռ շարունակում էին եւ եթե չկանգնեին դիմացներ, երևի տենց էլ կգնային սահմանը կանցնեին։ Այսօր մեծ Հայաստան կունենային։ Քեռի մանուկ, ֆիդայիններուն ազատության հրաման է տրված։ Գևորգին նմանապես ազատության հրաման է տրված։ Երեք մեկ էլ օր զարկված մեր մյուս ընկերներին նմանապես։ Նահատակված ծերում անկտանց նմանապես։ Իմ տարիք 70 է։ Աչք եմ բացել Օսմանցու զուլումն ու ավերն եմ տեսել։ Օսմանցու արնայողությունն եմ տեսել։ Ուզես իմ խոստի մնալ գլակ։ Սուլթան Համիդի իշխանության տեր դարձած եկնորելուկ սուլթաններ Համիդից ավելի դաժան կվարվին։ Գլխավոր դերակատարները բնականաբար իրենց հագուստներով էին։ Էպիզոդիկ դերասաններն էլ մեծ մասը մեր կարված հագուստներով էին, արդեն այնտեղ ինչ որ կար բանը հատուկ հերոսներին բնորոշ, որ մենք արդեն պատվիրել էինք։ Իսկ այնտեղ մասսայական տեսարաններ կար, որտեղ նկարելու համար բերում էին գյուղի ժողովրդին, բերում էին պարային խմբեր, բերում էին դպրոցներից, նայած ինչ տարիքային խմբեր էր պետք։ Եթե այդ շրջանները կարողանում էին ապահովել, օրինակ ասենք Թալինում նկարելու ժամանակ այնտեղ ազգագրական խմբեր կային, որ բերում էինք բան, նայում էին իրենց հագուստերով, բանով իրանք ներկայանում էին իրենց հագուստերով, իրենց գրիմներով, իրենց ասենք գլխաշորեն այն ժամանակ տղամարդիկ իրենց գլխարկներով, իրենց գոտիներով, բանով։ Իսկ եթե գյուղի ժողովրդին էին բերում, այդ ժամանակվա համար մենք եւ հայ համերգից էինք շորեր տանում եւ համել մասսայական տեսարանների համարել էինք, մենք որոշակի քանակի շորեր ունեինք, վերցրել էին թատրոններից, խմբերից, նույնիսկ որ պետք է եղել ամբողջ խումբն էլ, մենք տարազով աշխատում էինք, բայց նկարահանման ժամանակ համել մտնում էինք նկարահանման, որտեղ պետք էր։ Որ գալիս էին նկարահանման, նախորոք ռուպրով բարձրացում էին, որտեղ բոլորը մոտիկ չեն, որ լսեն, խնդրում ենք, արևային ակնոցներ չդնեք, կեպկաներ չդնեք։ Կարող է նկարահանումը գնալ, մեկ էլ բերում էինք ժապավենը նայելու, մեկ էլ գոռում էր, այ տղա, այ կոկո, այդ ակնոցը թանի, ես ասում եմ, արևային, կարող է չէր լսել։ Կամ այդ մասը պիտի կտրեին, կամ նորից պիտի նկարեին։ Մի անգամ ուրեմն բան կար, մենք այդ պիրոտեխնիկին Ռուսաստանից էինք հրավիրել, դե մեր մոտ այդքան էլ բան չէր էլի։ Ուրեմն ինչ էր այնտեղ, ասենք թե եթե պայթյուն է, այդ պայթյունան տեղը, որտեղ դրած է, բան էինք դնում, չոփ կամ չգիտեմ ինչ, որ մարդը չգա պարկի դրա վրա չպայթի։ Այսինքն նշան էինք անում։ Բայց այդ նշանը կադրում ունես պիտի չլի, որ սա նշան է, ասենք ճյուղի կտորակամ չեմ անում, տերևի ինչ որ մի բան ասենց ռուս մասնագետն էլ պուլտ ուներ ու պուլտով էր, այսինքն սեղմում էր, այս այնտեղ պայթում էր, սեղմում էր էմյուսը պայթում էր, ուրեմն հիմա նկարահանումը գնում է, նու պայթում են ընդեղա պայթում, բան կադրի բանում դիմացը մի հատ դրած էր, որ գալիս է ինչ որ էպիզոդը գալիս է վիրավորում է ունգնում է հենց դիմացի կադր։ Ու այդ բանը չնկարվեց, չեղավ, պայթուն չեղավ։ Նկարեցինք պրծանք, մեկը Գրիգորիչ ասեց, այ մարդ, բան չհասկացա, ստեպտի պայթեր, չէ բանը։ Ես ռուսը ասեց, արի ցույց տամ, թե պայթեր, այդ ինչ կլեր, մեկը եկել ուղիղ այդ բանի վրա պարկել էր։ Այսինքն եթե ինքը այդ չնկատեր, լավ վախճան չէինք ունենա։
Մի էպիզոդ ունենք հացավանում նկարված, դա եզների կտորն է, որտեղ Հարութիկը սոսու բանը եզներով գնում են, եզներ չկա, սայլ չկա։ Ես չգիտեմ ինչի որոշեցի, որ առավոտյան պետք է գնալ Արագած ընդեղից սայլ բերել։ Եկել եմ Արագած, ոչ մեկին չեմ ասել, ոչ Գրիգորիչին, ոչ մեկին, ուղղակի ասի կգնամ կբերեմ, կնկարենք։ Այդ էպիզոդը շատ էր ձգվում։ Եկա Արագած մարդիկ են նստած ծանոթացանք, բանացինք, ասի ես ձորիմ, հա, լսել ենք, որ տենց ֆիլմա բան այլնա, շիրական, ասեն չկա, սա էլ բան, տենց բաներ չկան։ Ուրեմն ամբողջ գյուղը կանգնեց, առավոտը սկսեցին երեկոյան այդ սայլը, որը կա ֆիլմում եք տեսնեք, պատրաստեցին, դրեցին մի բեռնատարի մեջ, երկու հատ էլ ես դրեցին բեռնատարի մեջ, ասին դե գնա։ Ոչ թուղթ ուզեցին, ոչ անձնագիր ուզեցին, ոչ բան, ասի 3 օրից կբերեմ։ Բերեցինք, այն սայլի վրայի տղան էլ Հարութիկը իմ քրոջ աղջիկն է, այո, Մոնիկան, այդ րոպեին այդպես փոքր հարմար երեխա չգտանք, բան չարեցինք, քրոջս աղջկան շոյր հագցենք, շոյրն էլ կինս կարեց, կինս աշխատում էր, ռեժիսորը օգնական էր, ամել այդ կոստյումներով էր զբաղվում, այդ շոյրը կարեցինք, այդ եզների կտորը նկարեցինք, ու հետո տարա նորից իջացրեցի գյուղի մեջ, ոչ մեկը ոչ մի բան, շնորհակալություն բան, ոչ փող ուզեցին, ոչինչ ոչ մի բան, այսպես մեծ նվիրվածություն կար ժողովրդի կողմից։ Օհ, ուրբան։ Ես մարդու կանչեցի խանդոտ։ Հա, դու աչք դրած ունես, ով է։ Դու նրան երգով կկանչեիր։ Խև խանդոտ։ Երգն ամենքի համար երգ է։ Չէ, դու երգի մեջ աղ կքաշեիր։ Խելար։ Աղ նմանապես երգ է։ Այդ երգի մեջ աղ կա։ Այդ երգի մեջ աղ կա։ Քանի որ նկարվողները ինչքան էլ մեծ մարդիկ են, ժամանակակից մարդիկ են, բոլորը հիմնականում թրաշով, նու մարդիկ կային, ազգագրական օրինակ խմբից բան այնտեղ միրոբան կային, որ բեղեր ունեին, բայց իրանց բեղերը կամ կարեկցիա էին անում, կամ այդ ձևն էին տալիս, բակեր էին կպցնում, մորուք էին կպցնում, մարդիկ կային, որ դե քաչալ էին, տղամարդկանց մեծ մասը պարիկներ էին գործում բան, ու դուք պատկերացեք, այդքան տղամարդկանց համար այդքան գրիմ էր պետք։ Բեղերը մենք տուփերով դե գլխավոր դերակատարներինը բնականաբար մի քանի օրինակից, որտեղ կարող էր դա վնասվել։ Իսկ այդ նշանակումը դա ժամանակ է խլում, այդ գործելը տեղում էին գործում։ Գրիմյորնի ցեղել ստեղծեցին, կոստյումյորնի ցեղել ստեղծեցին բան։ Այդ պատրաստում էին այդ բեղերը բանը, հանկարծ մազեր կիլոներով առնում էին, որ գործեին։ Իմ մազերից շատ բեղեր կան գործած, իմ գրիմյոր աղջկա։ Երթվիր ուրեմն, որ մինչի մահ պսակված կմնաս զենքին։ Երթվում եմ, մինչի մահ պսակված կմնամ զենքին։ Երթվիր ուրեմն, որ քո տունը քարանձավը կլինի։ Երթվում եմ։ Քո բարձը քարը կլինի։ Իմ բարձը քարը։ Երթվում եմ։ Երթվիր, որ անմեղարյուն չես եղի։ Կնոջ վրա ձեռք չես բարձրացնի։ Երեխայի վրա ձեռք չես բարձրացնի։ Կռվի մեջ ընկերոջը չես լքի։ Անմեղարյուն չեմ հեղի, երթվում եմ։ Կնոջ վրա ձեռք չեմ բարձրացնի, երթվում եմ։ Երեխայի վրա ձեռք չեմ բարձրացնի, երթվում եմ։ Կռվի մեջ ընկերոջս չեմ լքի, երթվում եմ։ Ֆիլմի ռեժիսորը Ժիրայր Ավետիսյանն է, մեր հայկական հեռուստատեսության հիմնադիր ռեժիսորներից մեկը, որ բազմաթիվ հաղորդումների հաղորդաշարերի, նաև շուրջ 30 ֆիլմերի ռեժիսոր էր դրանք, եւ խաղարկայիններ են, եւ փաստագրականներ են։ Ֆիլմի բեմադրող օպերատորը ոչ պակաս լեգենդար Լաերտ Պողոսյանն է, մեր հայկական հեռուստատեսության հիմնասյուներից մեկը, եւ սցենարի հեղինակը Մուշեղ Գալշոյանն էր։ Ահա այս երեքի շուրջ ձևավորվեց եւ ստեղծվեց մի մեծ ստեղծագործական թիմ։ Լուրջ մարդիկ էին աշխատում, շատ լուրջ կինեմատոգրաֆիստներ, դե ռեժիսորի մասին չասեմ, Ժիրայր Ավետիսյանը, որի մենք ասում ենք Ժիրայր Գրիգորիչ Ավետիսյան, նա իհարկե նաև հեռուստատեսության հիմնադիրներից է։ Ժիրայր Ավետիսյանը, էլ չեմ ասում, գեղարվեստական ֆիլմ, նայելիք ունի քանի գեղարվեստական ֆիլմեր, բայց Զորմիրոն իր համար էլ պատմական էր, որտեղ իր երազանքն էր։ Օպերատորը Լաերտ Գրիգորիչը, Լաերտ Մովսիսյանը, որը մեր ժամանակի լավագույն օպերատորներից էր, դե սցենարիստ էլ չեմ ասում, Մուշեղ Գալշոյան, մեր գրականության կարկառուն դեմքերից, սյուներից մեկը, եւ իր այդ գործն էլ շատ գեղեցիկ գործ է։ Նկարիչը Սաշան էր ֆիլմի, ափսոս ազգանունը չեմ հիշում, էլի մի հետաքրքիր, շատ հետաքրքիր անձնավորություն, ձայնագրող օպերատորը
Համլետներ Հակոբյան, մոնտաժողը Այլի Տաներ Սիմոնյան, նրա հետ աշխատում էր Լարիսան Չիլինգարյան ու Խաչիկ Զալյանը շատ կարևոր կերպար ֆիլմում, ով գրիմորն էր ֆիլմի կոմպոզիտորը Էդիկը Բաղդասարյան, Ժիրայր Ավետիսյանը, որը փառավոր ճանապարհ էր անցել կինոմատոգրաֆում, շատ երկար ճանապարհ եւ հեռուստատեսության մեջ եւ նրա վերաբերմունքը, այ գիտեք ոնց էր, օրինակ ես երբ որ խոսում եմ Ժիրայր Ավետիսյանի մասին, մի կարևոր բան է մոտ տպավորվել, մարդ, որը չէր զայրանում, ինչքան ուզում ես ջղայնացրու, այդ մարդը այնքան հանգիստ կխոսեր, իր ամենամեծ անպատվությունը, որ մեկը շատ էր նյարվայնացրել, ասում էր կոկո, այ կոկո, եւ ասում էր այ կոկո, դա մենք հասկանում ենք, որ էսի դուսա եկել իր ափերից, ասեց այ կոկո, ինչ աներ, ամեն ինչը ժպիտով, ամեն ինչը հանգիստ։ Միշտ փայփայում է, էլի, թե պահը երբ է գալու, որ ես կարողանամ լիամետրաժ մի պատմություն նկարել ցեղասպանության մասին եւ որտեղ իմ ամբողջ այն ինչ որ իմ ներսում կոտարկվել է, այդ բոլորը դուրս սպորտ կա եւ այդ նյութը փափարկասու Մուշեղ Կալշոյանի փառահեղ պատմվածքներ Զորի Միրոն ես դրա վրա սիրահարվել էի շատ լավն էր այսինքն այստեղ չափազանցած չկար ոչինչ Ժիրայր Գրիգորիչը ամեն ինչի մասին մոռանում էր բացի մի բանից կադրերի ինքը ոչ մի կադր չէր մոռանում բայց ինքը կարար երեխային մոռանար ստուդիայում թողներ ինքը բոլոր կադրերը ինչ որ նկարվել է ինքը տեսել է իր մոտ ֆիքսվում էր ինքը այդ կադրը էլ չէր մոռանում եթե դու անգամ այդ կադրը չէիր հիշում ինքը ասում էր այս կադրը մի հատ տվեք էլի գտնում մոնտաժորին կամ մոնտաժից ման էին գալիս եթե չէին գտնում ինքը գտնում էր այսինքն իր մոտ այդ ոնց որ ասեմ ռեֆլեքսը էր այդ ինքը կադր չէր մոռանում այտենց ինքը մեզ ասեց գնում եմ Երևան այն ժամանակ էլ սովետ միության ժամանակ բաներ ոնց որ ասած Աբիզալովկալներ էլի բայց գալացողը ապելսին տիվեր էր կոնֆետներ մոսկովյան ուրեմն գնում այրոպորտ ֆրֆռում մոռանում որ պիտի թռնի Երևան հետա այդ եկավ հյուրանոց տեսնեք ինչ որ ապելսինով կոնֆետներով Գրիգորիչ էս ի՞նչ է ասեց ինչ ասում բա էս գնալու է բան դա չէ ասեց վայ ու պատմեց թե մեզ ոնց էր ուզում բան անել մոռացել էր հետ եկել ինչ ապելսինից օգտվեցին Ես Մուշեղ Գաշոյանի մասին ուզում եմ առանձին խոսել որտեղ հետագայում ես ֆիլմ արեցի արդեն որպես ռեժիսոր Մուշեղ Գաշոյանին նվիրված ինքը ցավոք արդեն մահացել էր չկար բայց թարմ էր հիշողությունը եւ ես ֆիլմ արեցի ավելի խորացա Մուշեղ Գաշոյան կերպարի մեջ եւ ափսոսում եմ այն որ այն ժամանակ միշտ հետ որ նայում ենք ափսոսում ենք մեր կյանքին որ Մուշեղ Գաշոյանը գալիս էր նստում ենք խոսում ենք ինչի շատ մոտիկ չնստեցի մի հատ ձեռ տայ ասում եք կարող եմ մի հատ էլ հարց տայ ունե այդ իրավունքը Մուշեղ Գաշոյանը մեր այն հեղափոխական գրողներից էր որը առաջինը խոսեց դրոշակ բարձրացրեց եւ իր կյանքով իր ապրելակերպով ոնց որ ասած ճանապարհ բացեց մյուս գրողների համար, որպեսզի խոսեն, չվախենան։ Հիմա ասում չվախենան, կարող ծիծաղեք, այո, չվախենան։ Խոսել նրա մասին ինչ որ արգելված էր խոսել։ Մուշեղ Գաշոյանը առաջիններից էր, որը նաև հասավ այն բանին, որ իր գրվածքը դարձավ ֆիլմ, էկրան բարձրացավ։ Մուշեղ Գաշոյանի հետ կապված Ես շատ քիչ եմ հանդիպել, որովհետև նա շուտ մահացավ 80-ականներին մահացավ 80-ի կեսերին, եթե չեմ սխալվում։ Ես մեքենա ունեի, դրա համար իրար հետ 79 անգամ այդ վերջերից ես Ժիրայր Ավետիսյանը ինքը գնում էինք տեղանքներ նայելու։ Օրինակ լավ հիշում եմ Արագածում այդ քարի գետ կա, ֆիլմում կա։ Այդ քարի գետը հատուկ Մուշեղը ցույց տվեց, ասաց էս ինչ տեսարան է, անպայման։ Հիմա եկել ենք այդ քարի գետը, հնարավոր չի ոչ ցելեշկա դնել, ոչ բան անել։ Ասի լավ Ժիրայր Գրիգորիչ, ես կասեմ ինչ ենք անելու։ Մի հատ կրան հնարեցի, որը ֆիլմում շատ օգտագործեցինք, բայց ամեն նկարանման օր
մեր ամբողջ նկարման խումբը իմ ազգուտակը հիշում էր, որովհետև դա ահռելի ծանր էր, պատկերացրեք 100 մետր մատից հաստության տրոս պիտի ձգվեր հատուկ այդ բաներով, ոտքեր էի պատրաստել 3 մետր բարձրության մեծ տրուբաներով, մի ամբողջ գրուզավիկ էդ էինք տանում, ձգում էինք 100 մետր այդ պարանը ու այդ տեսախցիկի համար հատուկ սայլակ էի սարքել, կախում էինք ու գնում էր։ Անգամ այն աղջիկները, որ գցում են ձորը, այդ ձորի սարից սար մենք այդ կապեցինք ու երբ որ Մոսկվայում ցույց էինք տալի, ապշած այդ ամբողջ անձնաժողովը նայում ասում էր, լավ, հիմա դրոնով կնկարեն։ Կրան ո՞նց է աշխատես, թե կրանը անհնար է։ Էս ինչ է կարել։ Օպերատոր ո՞նց կարա նստի օդի մեջ գնա գա պարանով, կապել էինք այդ կոնվասը, այս կողմից այն կողմից սարից սար, ակադեմ մի ամբողջ օր այդ սարքավորումը դրել ենք։ Այս Լարց Օսյանը ընկել էր Սերանի ջանին այդ ինչ մտածեցիր գլխից էս ինչ բերեցիր հիմա ոնց պիտի ես այդ կամերան այդ դրանով շարժեմ նստել մի 2 օր մենակ պարապում էին թե ոնց դի կամերան շարժեմ որ չշարժվի այդ ընթացքը անեն բայց այդ էլ Սերանին էլ տանք իր արժանիքը եւ Պողոսյանին ապային որտեղ ուրիշ օպերատորներ կարող ուղղակի չհամաձայնի վրա ասել ես այդպես գործիք չեմ տեսել ես ինչ եք բերել բայց ինքը քանի որ ասում են բոլորը պայքարում են սա ոնց որ ասած կինոմատոգրաֆիստների ճակատամարտ լիներ մենք համարում ենք որ մենք կռվում ենք եւ մենք կարողանում ենք այսօր անել մի բան որը ոչ թե մնայ մենք մնայունի մասին չենք մտածում այլ անում ենք մի բան որը պետք է անենք պետք է դա մեր հոգու պարտն է խոսեցինք ռեժիսոր, սցենարիստ, բայց կարևոր մի դեմք էլ կա այդտեղ, դա օպերատորն է, Լայերտ Պողոսյանը, որը լինելով ահավոր հումորով մարդ, շատ հումորով, եւ նրա հումորը ուղղակի խմբին անընդհատ բանի մեջ էր պահում։ Ամեն վարքյան նրանից հումոր կարող էր լսել, բայց որ ինքը լուրջ օպերատոր էր եւ իսկապես այդ մեծ բերի տակից դուրս եկավ Լայերտ Պողոսյանը, հետո Լայերտ Պողոսյանը շատ հետաքրքիր ֆիլմեր ունի։ Երբ որ դուք նայեք Երևան ստուդիայի արտադրած ֆիլմերը, շատ տեղերում իր անունը կկարդաք եւ լավ ֆիլմերում կկարդաք անպայման։ Ֆիլմի կոմպոզիտորը Էդվարդ Բաղդասարյանն է, մի հրաշք անձնավորություն, փառահեղ անձնավորություն։ Ֆիլմում շատ է օգտագործված ժողովրդական երաժշտություն։ Եվ դա Բաղդասարյանի մշակումներով են ավելի շատ մտել ֆիլմի մեջ, քան իր մայր տեսակը։ Եթե ուշադիր լսեք, ինքը ժողովրդական է, բայց մշակված է սիմֆոնիկ նվագախմբի կատարման համար։ Գլխավոր հերոսի դերում Սոս Սարգսյանն էր եւ խաղում էր մեծ սիրով եւ մեծ նվիրումով։ Դրանից 2 տարի առաջ նա խաղացել էր Նահապետ Մալյանի ֆիլմում։ Ձորի Միրոն յուրօրինակ շարունակություն դարձավ Նահապետի թեմայի իմաստով։ Ես շնորհակալ եմ քեզ, որ այդ ֆիլմը դու նկարահանեցիր։ Ընդհանրապես այդ գաղափարի համար, ֆիլմը նկարելու համար, հավանալու համար այդ գաղափարը ես շնորհակալ եմ։ Մանավանդ շնորհակալ եմ, որ առաջին անգամն եմ ասում քեզ, որ դու ստիպեցիր ինձ նկարահանվել այդ ֆիլմում։ Եթե հիշում ես, ես շատ կտրուկ կերպով մերժում էի։ Այո։ Որովհետև արդեն նկարահանվել էի Նահապետ ֆիլմում, Նահապետ, եւ ինձ թվում էր, թե դրանք նույն մարդիկն են, նույն հոգեբանությամբ, նույն կենսագրությամբ, եւ ես որևէ նոր ասելիք չեմ ունենա։ Բայց երբ որ մենք խորացանք,
ես նախ եւ առաջ համոզվեցիր, որ բոլորովին շնորհիվ իսկ առանձնապես ուրեմն Գավշյանի հետ ծանոթանալուց հետո, որի համար նույնպես շնորհակալ եմ, դու ես ինձ առաջինը ծանոթացրել նրան։ Ուրեմն երկար մեր զրույցներից հետո ես հասկացա, ավելի ճիշտ դուք ինձ համոզեցիք, որ սա նույն կերպարը չէ եւ պետք է խաղալ բոլորովին այլ կերպ։ Մենք արդեն գիտենք, որ այս ֆիլմը հաջողություն է ունենալու։ Եթե Սոս Սարգսյանը կա եւ այդ դերասանական խումբը արդեն վստահ ենք եւ մասշտաբային ֆիլմ էր։ Այսինքն դեռ մենակ մի դերասան չէր, երկու դերասան չէր։ Մասովկա կար, էպիզոդնիկներ կային, ձի կար վերջին հաշվով, ես իմ բաները հրացան, ամեն ինչ կար, այսինքն ինքը նկարանումը սկսելու այդ process-ը շատ բարդ էր, որ ամեն ինչը տեղը լինի ու սկսենք նկարանումը։ Բայց այդ նկարանումը մենք մեր ուզածամին չէինք կարողանում սկսենք մի պատճառով, որ Սոս Արտաշեսովիչը, մեր շատ սիրելի Սոս Արտաշեսովիչը, Ձորի Միրոն, սենց ասեմ, միջև այրոբիկան չէր նայում։ Այրոբիկա, այսինքն սովետական միությունում այդ թվականներին գնում էր մի հատ հաղորդում մոսկովյան բանից, ցետեյով, հա։ Բանը աղջիկները մարզանք էին անում։ Ինքը միջև դա չէր նայում, չէր ոգեշնչվում, չէր գալիս նկարման հրապարակ։ Բոլորս արդեն գիտեինք, համակերպել էինք այդ բանին։ Նկարում էինք առանց իրան տարբեր բաներ, եթե պետք էր առավոտը 6-ին, 7-ին տարբեր, բայց այն ինչ որ կապված էր իր հետ, այդ 10-ից շուտ չէին կարողանում սկսել։ Արի ձակս, արի ինձ մոտ, մի վախնակ, մտեք ջուր դղեք։ Ինքը շատ էր մասնակցում ամեն ինչին։ Սցենարի վրա որոշ փոփոխություններ անելուն, տեսարաններ փոխելուն, բայց երեխեքի հետ, ընկերական, մտերիմ, այդ գյուղացիների հետ, մեկ էլ կկորեր։ Մինչև գիշերման են գալ, չկա գիշերվա կեսինք, դեն գյուղի տղեքը ինքն էլ դե բաներ չէ խոսում, ավելի բարբարային բան։ Հրավիրեցին գառուտելու, այսօս Արտաշեսովիչ, ցավը տարեմ, գոնե ասա, ախր մենք Պիրիգունը բան ունենք, ասեի ժամանակին ասում, ես ինչ իմանամ, որ Իրիգունը, դե լավ, վաղ արև է օճակին, մեկ է վաղն էլ նորից կարող է բանելներ։ Դες հրավիրում էին անընդհատ իրան, մանավանդ իր այդ շատ մոդիկ էր Արագածի շրջկոմի կարտուղար, եթե չեմ սխալվում Թելման էր անում։ Մեկ է գալիս գողանում տանում էր Սոսին։ Ոչ մեկից ոչ ասում էր, ոչ բան էր անում։ Ընկնում ման էին գալի, դե ժողովուրդը շատ էր սիրում իրան։ Ես քո հավատ։ Մրո, փրկիր ինձ, մրո, փրկիր, մրո, փրկիր, նամար կյավու։ Փրկիմ ոսմոն, փրկիմ։ Երկու տարվա այդ նկարահանումների ժամանակ խումբը ավելի էր մերձեցել, ջերմացել, այդ դարձել էր մի ընտանիք, բոլորի ցավը, մեկի ցավը բոլորինն էր, մեկի ուրախությունը բոլորինն էր։ Ու նկարահանումից գալիս էին ոչ ոք չէր շտապում տուն։ Այդ մեծ նկարահանումներից հոգնած, ջարդված գալիս էինք հասնում ենք հիմնականում շրջաններում էր, Երևանում հազվադեպ նկարահանումներ ա եղել, մի երկու անտառներում մոտիկ։ Նկարահանումներից գալիս էին ամբողջ խումբը գնում էր Առագաստ, Պապլավոկ, այն ժամանակ Պապլավոկ էին ասում, ամբողջ խումբը այնտեղ էր, դերասաններով, ռեժիսորներ, այնտեղ քննարկում էր գնում ոնց անցավ նկարահանումները, ինչը դուրներն եկավ, ինչը դուրները չեկավ, որ րոպեներ ավելի հետաքրքիր, որը ու պատրաստում էին հաջորդ օրվան։ Ձորի Միրոն մեր ամենալայնամասշտաբ ֆիլմերից մեկն էր, որի նկարահանումները տևեցին 2 տարուց ավել։ Եվ նկարահանող խմբի անդամները այդ 2 տարիներին բառացիորեն ապրում էին ֆիլմի կյանքով Հայաստանի ամենատարբեր վայրերում։ Եվ բնական է ժամանակ առ ժամանակ էլ ընկել են զվարճալի պատմությունների մեջ։ Ֆիլմում տեսարան կար, որտեղ որում պիտի հայ աղջիկներին այդ թուրքերը ձորից գցում էին ներքև։ Գարնի ձորում էինք նկարում այդ տեսարանը,
ու բնականաբար մանեկեններ էինք տարի դերասաններին չենք ցե շորերով մանեկեններով շատ մանեկեններով պատրաստված գնացել էինք ու ձորի ներքևից նկարում էին հերվից այդ տեսարանն էինք նկարում այդ մանեկենները ու աղջիկներին նկարում էինք վազում են միջև այդտեղ դեմոնտաժով բանում ու մանեկենները գցում էինք ու այդ մանեկենները որ ձորի վրայից գցել են հերվից ժողովուրդը տեսել է որ աղջիկներ են դեքցուն դե բնականաբար պիտի բնական լիներ որ աղջկա տպավորություն շորերը ձորից գցել են մտածել են էսի չա միջև գտել են բան այդ հերվում տեսել են այդ ավտոբուսը որով գնացել էինք նկարանում այդ ավտոբուսն են տեսել ինչ որ մեկը այդ ավտոբուսի համարներ ասել իմացեին թե միլիցիոներներին որ այնտեղից ինչ որ աղջիկներ են ձորի բան գցել իջել էին ձորում ման այնեկի ոչ մի աղջիկ բան չէին գտել հետո այդ ավտոբուսի համարով եկել գտել էին վերջ այդ ավտոբուսի վարորդին եկել բռնել էին այդ ավտոբուսի վարորդը վեր ստուդիայի վարորդների ինսպեկտոր անկեղծ ասած իր անունը չեմ հիշում բայց իր անունը Խանչալ էին ասում չգիտեմ ինչ էին Խանչալ ասում եկել գտել էին ման ինք ասել էր նկարանում բան չէին հավատացել մի օր ստուդիայում ենք մոնտաժայի ժամանակա այդ Խանչալը այդ միլիցիոներների հետ եկել է ստուդիա ոչ Ժիրայր Գրիգորիչ եկել են ինձ ուզում են բռնեն բան ասել են դուք աղջիկներ եք ձորից բան գցե բան Ժիրայր Գրիգորիչն եկեք միլիցիոներներին բերեց մոնտաժնի նստեք ու այդ կադրերն է ցույց տալիս որ ինքը նկարել է այդ տեսակ դե եկեք գնանք ես այդ մանեկեններին է ցույց տամ Մասովկայում նկարվողներ ստանում են 3 ռուբլի, բանը էպիզոդը 7 ռուբլի, գրուպովկա սենց կար 4 ռուբլի։ Հիմա այդ 10 հոգուն որ բան արեցինք, ընտրեցինք, իրանք որպես բանանս լավ տիպաժներ բան ու իրանք 7 ռուբլի արժեն։ Հիմա իրանք ասեցինք, ուրեմն բանը, ձեր բանը վճարումը 7 ռուբլի է, բայց խնդրում ենք ձեր անձնագրերը վաղը բերեք։ Ուրեմն եկան այդ մարդիկ, տալիս են անձնագիրը, ընկել բացում են անձնագիրը 7 ռուբլի մեջ է դրած։ Իրանց թվացել է թե իրանք պետք է 7 ռուբլի տան մեզ, որ նկարում են։ Նոր բացատեցինք չէ, մենք պետք է ձեզ 7 ռուբլի տան, որ դուք նկարում եք։ Հիշեցի մի էպիզոդ, ուրեմն էլի Թալինի շրջանում սոսի են կտորն ենք նկարում, որ եկել է ասում է գլակ, ուրես երեխեքը, բաները ու աղավնիները Տրճող աղավնիները կամաց վերածվում են մոխրի ու обратный съемка պետք է անենք հատուկ տեխնիկա դրա համար դեք պետք ու այդ մոխիրը բարձրանում ու դառնում են աղավնիներ 500 հատ աղավնի ենք բերել այդ ամբողջ երկչախումբը այդ ամբողջ գյուղերի ժողովուրդները բաներ մենք ենք մի 50 հոգի ամեն ինչ պատրաստ է մոտոր տվեցինք գնաց ու լռություն Ինչ է եղել։ Ժիրայր Գրիգորիչ կասետը մոռացել եմ Երևանում։ Այդ կոմբինացված նկարանումների մասնագետը, թե իր ասիստենտը, որ պատասխանատու էր, այս աղավնիները թռել են արդեն, ամեն ինչ թռել է, ու նորից երբ պետք եղավ մի 10-15 օր, որ նորից այդքան աղավնի գտնենք, նորից այդ բանակ սենց արտառոց բաներ էր լինում։ Սովետական տարիներին գլավլիտը կարևոր էր, մեղմ ասած կարևոր էր, գլավլիտը ամենակարևորն էր։ Հիմա պատկերացրեք սովետական գաղափարախոսության պայմաններում օր ցերեկով նկարվում է ֆիլմ ցեղասպանության ու ցեղասպանության հետևանքների մասին։ Ու չնայած որ ֆիլմի հիմքում միևնույն է ընկած էր հրապարակված գործ, բայց դա ոչ մի նշանակություն չուներ։ Ֆիլմի աշխատանքները գտնվում էին պատկան մարմինների կիզակենտրոնում։ Այդ բոլորը ես արեցի են արգելման ժամանակ, որ չէր կարելի դա։ Այդ թեմային կպնելն անգամ հանցավորություններ համարվում։ Ով էր թույլ տալիս, որ ես հիշում եմ, որ բանի ինչքան խոսակցություններ եղան այն ժամանակ, քանի անգամ փորձեցին փակել։ Ոչ թե նրա համար որ չէին ուզում ֆիլմը լինի, այլ նրա համար որ ամեն անգամ մի հատ առիթ էր լինում, որ մտածում ես, բա որ մեկն ու մեկը հիմա տարածեն, շուխուր անեն,
գցեն Մոսկվա, բան եւ այլն։ Այս ձևական բանը այն ժամանակվա իշխանությունների համար ոչ հասարակ բան էր։ Կար նաեւ մտավախություն։ Մտավախությունը դա սովետական գլավլիտ հասկացողությունն էր, որտեվ եւ ասեմ գլավլիտը մեծ դեր խաղաց, ահագին բաներ կրճատվեցին, ահագին տեսարաններ անգամ, որը ափսոսանքով եմ ես հիմա բանանում, որ ոնց դա գնաց, հանվեց ֆիլմից, բայց այնքան էր ֆիլմը հագեցած, այնքան հարուստ տեսարաններ ուներ, որ ինչքան էլ հաներ մեկայինք էլի հարուստ էր։ Գլավլիտը մեծ տառապանք էր պատճառում ընդհանրապես կինոմատոգրաֆիստներին եւ բոլոր արվեստի մարդկանց, գրողներին, գեղանկարիչներին, գլավլիտը դա մի սարսափելի հասկացողություն էր, որը փառք Աստծո հիմա չկա, չնայած հետքերը կան փոքրիկ, դե մի անգամից չի լինում վերանալ, եւ ետ էլ կվերացվի, ու այն ժամանակ լիհաթոք կշնչենք։ Մենք ունեինք մի հսկայական ժայռաբեկոր պաշտպան, որի անունը Ստեփան Կարպիչ Պողոսյան էր, դա ինքն էր ամենամեծ ջատագովը դրա ու ամեն ինչով մեզ պաշտպանում էր, այդ ուրիշ ուժ էր տալի ու չէինք էլ մտածում, որ սրա համար կարող է պատժվենք կամ սա կարող է Մոսկվան չընդունի, մենք այդ հավելավճարները հիշում եք Մոսկվան էր տալի չստանանք, դա հերնասիրական մի աշխատանք էր, որը ամբողջ խումբը անում էր ու ոչ մի բան էլ չէր մտածում։ Ինքը լինելով Սասունցի, ինքն էլ էր մեզ այդ կռվի մեջ, հասկանում եք, եւ ամեն ինչ նա արեց, որպեսզի ֆիլմը իսկապես ազգագրական լինի, ազգային ֆիլմ լինի։ Ես հպարտ եմ, որ մասնակցել եմ այդ ֆիլմին, որտեվ այդ ժամանակներում ազգային ֆիլմ անել եւ այդ որակի դա ուղղակի երևույթ էր։ Ես ասեմ, որ դա 3-4 սերիա պիտի ունենար Զորիմիրոն, որը Մուշե Գալշյանը չավարտեց։ Ու այնպես ստացվեց, որ գրեցին իհարկե դրա 3-4 սերիաները։ Մեր ղեկավարությունը մարդկանց պատվիրեցին, բայց ոչ մեկը չհավանեց։ Փորձեր արվեցին, որտեղ մենք նկարանումների ժամանակ բավականին նյութ ենք նկարել 3 եւ 4-րդ սերիայի համար, որոնք հիշողություններով պիտի վերադառնային այդ տեսարաններին։ Երևի մինչև հիմա էլ Երևան ստուդիայի արխիվում այդ նյութերը պահպանվել են։ Հեյ արոք, շեք ու եզներ։ Երգրի ու հողի կորուստ ծանր կորուստ է հարուտ։ Հմը հողն անմահ է։ Հողն իր տիրոջ արնակիցն է ու կսպասե։ Հողն անդարձ կորուստ չէ։ Աշխարհքի մեծ կորուստ մարդու կորուստն է։ Մարդու կորուստն անդարձ է հարուտ։ Իմ աչքերի միջեն աշխարհքն է կփոկվի կերտա։ Եվ այդ ամեն ինչի մեջ երևաց ամենեն կարևորը ֆիլմի ընդունելությունը ժողովրդի կողմից։ Այդ ժամանակ դու արդեն համոզվում ես իսկապես արած էր, գրած էր եւ այս խումբը իզուր չաշխատեց։ Ժողովուրդը շատ լավ ընդունեց Զորիմիրոն, որտեվ ասեմ իրեն կողքին կար Մալյանի ֆիլմը, որը նկարել եւ էլի Սոս Սարգսյանն էր խաղում, Նահապետը, որը պակաս ֆիլմ չի, հզոր ֆիլմ է, եւ Նահապետից հետո Զորիմիրո, սա Ժերա Գրիգորյevի կողմից, Ավետիսյանի կողմից դա ուղղակի հերոսական քայլ էր, դա ոչ թե մարտահրավեր էր, այլ դա շարունակություն էր, դա ոնց որ ասած լրացում էր եւ ոչ պակաս։ Ժողովուրդը երբեք զուգահեռ չանցկացրեց եւ չասեց, ինչ ան նույն ֆիլմը բանն նույն հերոսը խաղալով համարյա նույն կոստյումներով, որտեղ ուրիշին չակնեն, այդ են հակել։ Ժողովուրդը լրիվ ուրիշ ձևի ընկալեց եւ շատ հաճույքով եւ մեծ արձագանքներ։ Ես հիմա հանգիստ եմ ասում, ճակատզբաց, որտեղ այսօր էլ այդ վերաբերմունքը կա։ Այսօր Զորիմիրոն որ ցույց են տալիս այն մարդիկ, ովքեր են նոր սերունդը, որը չի տեսել առաջին անգամ պետք է նայի, ինքը իր համար սա դբրոց է լինելու, սա դասագիրք է։ Այսօր խոսեցինք Զորիմիրոյի հեռուստաֆիլմերի Երևան ստուդիայի ամենալայնամասշտաբ ֆիլմերից մեկի մասին։ Կարծում եմ առաջիկայում խաղարկային ֆիլմերի թեման շարունակելով կպատմենք նաև մյուս ֆիլմերը, թե ինչպես ծնվեցին, օրինակ Հարստացուն հյուսիսիցը։ Բայց այդ ամենը առաջիկայում, իսկ այսօրվա համար ասենք առայժմ այսքան, կտեսնենք մյուս շաբաթ։